Սիրելիներ, քանի որ դեռ ձմերուկ կարող ենք ձեռք բերել, կցանկանամ ձեզ հետ կիսվել, թե ինչպես կարելի է ձմռանը ունենալ ձմերուկ։ Թարմ վիճակում ինչպես կարող ենք ուտել, որը ընդհանրապես եւ բաղադրության մեջ ինքը չիզիչի թարմ ձմերուկին, ինչպես նաեւ շատ կար ժամանակահատվածում կարող ենք այն պահել ձմռան համար։ Ուրեմն ձմերուկը նախ կիսեմ, այսպես չգիտեմ մեր ձմերուկը լավն է թե չէ, ամեն դեպքում ես կաշխատեմ, չէ, լավն է, շատ լավն է։ Ահա, ակաշխատեմ, որպեսզի ցույց տամ ինչպես պահենք ձմռան համար։ Ահա, հիմա ձմերուկը կիսեցինք։ Այ, այսպես կկիսեմ, որպեսզի մենք քառակուսի խորանարդիկներ ստանանք։ Ահա, ուրեմն այսպես կկիսենք 4 կողմից։ Ահա, որպեսզի արդեն հեշտ լինի։ Այնուհետև նորից քառակուսի կուբիկներով, ահա, կկիսենք։ Ահա, մեջտեղը մի փոքր փափուկ է, բայց ոչինչ։ Ուրեմն այստեղ, նայեք, ինչպես ենք անում։ Հիմնականում ձիգ կողմերը, ահա, սայլ հանենք, եղևազրգենք, հիմա արդեն ձմերուկը երջանում է, հիմնականում մեջտեղները փափկում են, աշխատեք, ինչքան հնարավոր է այս տարբերակով ձմերուկ չընտրեք, տեսեք, եթե փափկած է, սա մինդրեք, կամ է սա կարելի պահել, պարզապես բլենդերով անցկացնենք, հյութ սարքենք նոր։ Եթե չոր է, հիմա երկու տարբերակն եմ ցույց կտամ։ Եթե չոր է, ուրեմն այսպես կուբիկներով, կուբիկներով այսպես կիսում ենք ու տեղափոխում ենք այսպիսի տարայի մեջ։ Այսպես ինքը շատ լավ կմնա ու կտնենք մարազիլինկների մեջ։ Կամ եթե մարազիլինկ էլ չունենք, սառցախցիկներում իրենք էլի շատ լավ կմնան, կպահպանեն ու իրենց որակային առումով համարյա թարմի չեն էլ զիջի։ Ահա, այսպես կտեղադրենք և վերջ։ Եվ կտեղափոխենք հակած վիճակում սառցախցիկ։ Ահա, հիմա էլի կիսենք մենք, էլի չոր հատվածները, որոնք որ չոր են, այսպես մյուս մասերն է կարող ենք հեռացնել։ Ահա, ու նորից այսպես կկիսենք միջև, վերջ կարող ենք լցնել և պահել ձմռան համար։ Ահա, այսպես կտեղավորենք, կփակենք բերանը, կարող ենք ապահովության համար, որպեսզի տարապես օդ չխաղա, կերակրի այս տոպրակներից սկզբից անցկացնենք և նոր տեղափոխենք սարմարանի մեջ, ահա, ավելի ապահով կլինի, վերջ։ Ավելորդ հատվածներ արդեն կհեռացնենք։ Ահա, սա մի տարբերակը։ Հիմա, եթե ձմերուկի մեջը ընկած է կամ փափուկ է, իհարկե չեմ ասում լղկված կարելի է, սա նորմալ է, սա կուտվի, ինքը շատ հասած չէ, ինչ կարող ենք անել, մյուսն էլ այսպես կհեռացնենք նորից կեղևը։ Կողմերի հատվածների միջից էլ կարող ենք անել, նորից որը կողքերից հեռացրեցի, միջից կարող ենք պարզապես անել։
Հիմա սա հիմա կկտրադենք այսպես։ Կլցնեմ այս տարայի մեջ, այսպես խոշոր-խոշոր։ Կանցկացնենք բլենդերով։ Երկրորդ տարբերակն եմ ցույց տալիս։ Ես նաև ցույց եմ տվել, թե ինչպեսով, ինչպես կարելի է ձմերուկի մարինադ պատրաստել։ Այդ տարբերակն էլ է շատ-շատ լավը։ Ես ինքս պատրաստել եմ, մեր ալիքում տեղադրված է, հիմա կբերեմ կտեսնեք։ Բացարձակ ոչինչ չի եղել, ոչ ուրել է, ոչ թռել է, շատ լավն է ինքը։ Ահա, հիմա սա արդեն պատրաստ է։ Տեսեք, սա ձմերուկի մարինադն է, որը ցես ցույց եմ տվել, թե ինչպես կարելի է պատրաստել։ Առաջի անգամ պատրաստեցի, միջայլոց չափազանց լավ է ստացվել, ինքը նույնիսկ ռեզբայով, փանկայով է մարը շատ լավ ստացվել է։ Սա կամերալիկում պատրաստված ձևը պարզապես կմտնեք, կնայեք ես վերջում, տեսանյութի վերջում մեջ կտեղադրեմ, որպեսզի մեկ հատ սեղմելով կարողանաք մտնել մանրամասնորեն նայեք ձմերուկ մարինացնելու երրորդ տարբերակը։ Ուրեմն հիմա սա կանցկացնենք բլենդերով։ Հիմա տեսեք, ինքը շատ շուտ կվերածվի հյութի։ Վերջ, մեր հյութն էլ արդեն պատրաստ։ Ինչ է մնում մեզանել, որպեսի կներից էլ ազատվենք, հիմա ինչ կանենք։ Ահա, հիմա կտեղադրել եմ սետկան, կանցկացնենք մաղիջով, որպեսի կդերից էլ ազատվենք։ Ահա, հիմա կդալով հյութը ամբողջությամբ կառանձնացնենք, կլցնենք բանկայի մեջ, այսպես, մինչև վերջը։ Ահա, ուրեմն սա մի տարբերակն է։ Սա երկրորդ տարբերակն է, սա երրորդ տարբերակն է, վրան նորից այդ կիրագրի թելափուններից կանցկացնենք։ Եվ կամ կապրոնից կրիշկա կարող ենք խփել, կամ եթե ռեզբով բանկա է, պարզապես կարող ենք ռեզբով բանկա կրիշկա անցկացնել եւ վերջ։ Ահա, պարզապես կապրոնից կրիշկա կանցկացնենք եւ կտնենք մարը, սա արդեն պահոցների մեջ կարող ենք տնենք առանցառնարան, ինքը շատ լավ կմնա, իսկ սրանք այս երկուսը կտեղադրենք մարազիլնիկների մեջ կամ սարցախցիկում, եթե պահենք սարցախցիկում է շատ լավ կմնա։ Սիրելիներ, այսքան ինչ կցանկանայիք իսկվել ձեզ հետ, թե ինչպես կարելի է պարզապես ձմերուկը թարմ վիճակում պահել ձմռան համար։ Ահա, այսպես պահեմ, որպեսզի լավ տեսնեք այսքանը։ Ինչ կցանկանայիք իսկվեց ես հետ, մնացեք մեզ հետ, հետևեք մեր ալիքին և չմոռանաք ձմերուկ էլ պահել ձմռան համար։ Ինձ թվում է, որ երբեք չեք փոշմանի, եթե այս տարբերակից օգտվեք։ Այսքանը սիրելիներ, չմոռանաք լայքեք, եթե այս տեսանյութը ձեզ դուր եղավ, և կիսվեք նաև մյուսների հետ էլ։